Մեծ նախագահ, հարգելի գործընկերներ, վերջին ժամանակներս ոչ միայն հասարակության մեջ, այլև խորհրդանում անհատի ակտիվությամբ քննարկվում է նախկին իշխանությունների կողմից ստորագրված Ստամբուլյան կոնվենցիան, ընդ որում ոչ թե բուն կոնվենցիան, այլ դրա անվան տակ քողարկված մեզ համար խորթ երևույթներ։ Մենք ըստ էության խոսում ենք մի հիվանդության մասին, որ անհատի մոտ որքան աննկատ առաջանում, նույնքան աննկատ էլ հեռանում է և չունի ժառանգաբար փոխանցվելու որևէ հատկություն։ Դրա բուժման խնդիրը բացառապես ժամանակային ու սերնդային է։ Այժմ այս թեմային վերաբերող քննարկումներին արեստացին և անտեղի թափ հաղորդելով փորձ է արվում խթանել հիվանդության տարածումը։ Ընդունելով այն հանգամանքը, որ այս պարագայում մենք խնդիրը լուծող իրավական կարգավորումների կարիք ունենք, ստացվում է, որ ընդունում ենք նաև հայաստանյան իրականության մեջ տվյալ երևույթի արդիական լինելը, ինչը բոլորովին չի համապատասխանում իրականությանը։ Կոչ եմ անում դուրս բերել այս արհեստականորեն ստեղծված օրակարգը ոչ միայն խորհրդարանից, այլև Հայաստանի Հանրապետության սահմաններից, քանի որ մեր երկրում մենք չունենք նման օրինակ խնդիր, այն էլ իրավական կարգավորման համատեքստում։ Ինչպես բժիշկները կարող են ակամայից վարակվել այս կամ այն հիվանդություններից, բուժվող պացիենտից, այնպես էլ հորդորում եմ մեր գործընկերներին չդառնալ վերոնշյալ հիվանդության տարածողը, քանի որ այդ դեպքում հնարավոր է անգիտակցաբար դառնալ նաև դրա կրողը։ Շնորհակալություն։